Քննչական կոմիտեի ղեկավար Հայաստանի նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանն ակնկալում է, որ քրեական գործերի նախաքննության գործընթացում կոռուպցիոն ռիսկերը շուտով լրջորեն կրճատվելու են։ Կոռուպցիայի նվազման հարցում նա խիստ կարևորում է կոմիտեի տեխնիկական վերազինումը, մասնավորապես կառույցի բոլոր ստորաբաժանումներում ներդրվելու է քրեական գործերի թվայնացման ծրագիրը, այնուհետև նախատեսվում է ստեղծել ներքին ցանց, որը ըստ քննչական կոմիտեի ղեկավարի հասանելի է դարձնելու գործերի նյութերն ու հեշտացնելու է նախաքննության նկատմամբ վերահսկողությունը, այսինքն երաշխավորելու է նախաքննության թափանցիկությունը։ Այդ նպատակով Միացյալ Նահանգների դեսպանատունը $132,000 արժողությամբ սարքավորումներ նվիրաբերեց քննչական կոմիտեին։ Հայաստանում ԱՄՆ դեսպան Ռիչարդ Միլսը, ով վերջերս հայտարարել էր, որ կոռուպցիան խոչընդոտում է Հայաստանի հետ իրենց ընդհանուր նպատակների իրականացմանն ու հարաբերություններին, այսօր հիշեցրեց իր դիտարկումները։ Մի քանի շաբաթ առաջ ես կոռուպցիայի հիմնախնդրի եւ այն վերացնելու անհրաժեշտության մասին խոսել եմ։ Կարծում եմ, սա օրինակ է, թե ինչպես է Միացյալ Նահանգների դեսպանատունը նաեւ օգնում իր գործընկերներին այդ հարցում։ Քրեական գործերի թվայնացումը որպես փորձարարական ծրագիր քննչական կոմիտեի երկու ստորաբաժանումներում ներդրված է։ Ըստ Աղվան Հովսեփյանի թվայնացված են 458 գործեր։ Նոր համակարգը նաև հնարավորություն կտա ֆինանսական միջոցները տնտեսել, ասաց։ Տարեկան մոտ 60-70 միլիոն դրամի տնտեսություն։ Թվայնացրած քրեական գործը համակարգչային ցանցի, ներքին ցանցի միջոցով, ասենք եթե Բաքրատաշենից, Մեղրիից, Ղափանից, Թալինից կգա համապատասխան մեր ստորաբաժանումները վերահսկողություն իրականացնող, բնականաբար դրանով կկրճատվեն նաև կոռուպցիոն ռիսկերը, որտեղ դրանից հետո շատ գրեթե անհնար կլինի քննիչի կողմից ինչ-որ փաստաթուղթ փոխելը, կեղծելը։ Տեխնիկական այս վերազինումը քրեական արդարադատության համակարգին աջակցության ամերիկյան ծրագրի մի մասն է։ Միացյալ Նահանգների կառավարությունը այդ աջակցության շրջանակներում ըստ պաշտոնական տվյալների Հայաստանին տարեկան տրամադրում է $1.5 միլիոն։ Մեր զրուցակից փաստաբանները կարևորելով նոր դարաշրջանում նոր տեխնիկայի դերը, այնուհանդերձ համոզված էին, որ համակարգի պատասխանատուները պետք է նաև կամք ունենան համակարգը կոռուպցիայից ազատելու համար։ Չնայած խոշոր ներդրումներին, միջազգային տարբեր զեկույցները փաստում են, որ դատաիրավական համակարգի նկատմամբ հանրային վստահությունը շարունակում է մնալ ցածր։ Լավացումը կամ բարելավումը կամ ռեֆորմը մենք պետք է նկատենք արդար դատական ակտերի քանակով, բայց այդտեղ չեմ կարծում, որ փոփոխություն կա։ Փաստաբան Գևորգ Գյոզալյանն էլ համակարգի առողջացման երաշխիքը համարում է նոր տեխնիկայի ներդրմանը զուգահեռ կոռումպացված պաշտոնյաներից ազատվելը։ Եվ Վրաստանը դրա լավագույն օրինակն է մեզ համար։ Մարդկանցից պետք է սկսես։ Նախ առաջինը պետք է հանես կաշառակերին կամ կոռուպցիոնիստին մտածելակերպով այդպիսի մարդկանց պետք է մի հատ համակարգը մաքրես, բերես նոր կադրեր, ժայլներ, բարձր ավելի ինչ-որ գումար նրանց վարձատրես, ստեղից պետք է սկսես, որ նոր նրանց ուրեմն վստահես նման տեխնիկա։ Իսկ եթե հին, չգիտեմ, մտածելակերպով մարդը, որը սովոր է կոռուպցիոն երևույթներին, այդ մարդկանց տալիս ես այդ տեխնիկան, վստահաբար կարող եմ ասել, որ չի աշխատում։ Եվ դրա վառ ապացույցը մեր դատարաններն են, նոր շենքերն են, բայց արդարադատության որակը ինչպես կա, այնպես մնում է։ Քրեական գործերի թվայնացման ծրագիրը քննչական կոմիտեում նախատեսվում է ներդնել հաջորդ տարվանից։